Ես շատ խիստ եմ իմ նկատմամբ ու որ եկել եմ, գիտեմ թե ինչ պիտի անեմ, հավատացեք, ու որ նայում եմ, այնքան բան կա անելու, ու այնպես որ կարելի է անել, ու կարելի է անել, կտեսնեք որ կանենք։ Չենք սպառվել, ավիոնը կա, այդ եռանդը կա, հայրենիքը սիրում ենք, քաղաքը շատ, հայրենասիրությունը գալիս է փողոցից, ազգանունից, քաղաքից եւ ընդհանուր առմամբ։ Շատ անելու գործ ունենք։ Ու հավատացեք, կարող ենք անել, դիմացը շատ լուրջ բաներ է սպասվում, շատ լուրջ, ոչ միայն պետության վրա ենք հույս դնելու, կտեսնեք, որ կողքից իմ կապերով ինչքան ներդրումներ եմ բերելու Գյումրի քաղաք, ինչքան որ արել եմ, այսքան որ 100, ասում էի 100 միլիարդ, 120 միլիարդի անհատը շինարարություն է արել, այդ խոսքերը պատահական չեմ ասել, կտեսնեք, որ ինչքան մարդիկ տեսնելով, որ ես դարձել եմ քաղաքապետ, Գյումրի քաղաքում ուզում են ներդրումներ անել։ Ինչ որ ասել եմ, քիչ եմ ասել։ Ինչ որ քարոզարշավի ժամանակ ասել եմ, որ էս եմ անելու, էն եմ անելու, էն եմ անելու, դրանք շատ քիչ են։ Կտեսնեք ոնց կլինի։ Մնացածն էլ Աստծո կամոք, ես ասել եմ եւս մեկ անգամ, որ մարդկային խելքը, եթե մարդկային խելքով ես մտածում, ես ավելի հանգիստ մարդը պետք է ավելի հանգիստ ապրի այս հասակին։ Նու այդքան շատ հասակ էլ չունենք, 64 տարեկան եմ, 65-ի մեջ եմ մտել, բայց հոգեպես երիտասարդ եմ շատ։ Բայց հոգիս ինձ թելադրել է, որ ես գայ ստանձնեի այս պարտականությունը, այն ամենածանր ժամանակահատվածում երկրաշարժ, երկրաշարժից հետո, ուրեմն ամբողջ հրապարակները, դոմիկները լցված, ես ասել եմ Մխոյենց կովերի մասին էլ չեմ ուզում ասել, Մխոյենք վատ են զգում, ուրեմն քաղաքը ինչ վիճակի մեջ եղել, 50 լուսակետով, քաղաքի բյուջեն եղել է 300 միլիոն դրամ, պատկերացրեք, դարձրել եմ 3 միլիարդ 750 միլիոն, եւ դրա համար պարգեւատրվել եմ Հայաստանի Հանրապետության նախագահի, վարչապետի կողմից, եւ Հայաստանի Հանրապետությունում առաջի սեփական եկամուտները հավաքագրել է Գյումրի քաղաքը, եւ Անանիա Շիրակացի մեդալին եմ արժանացել։ Երևանի կենտրոն համայնքը չի հավաքագրել այդքան գումար, իրենց ոչ մի բան չեղնելով, բայց Գյումրին այդքան հավաքագրել է, մարդկանց չխեղդելով։ Ասեմ ձեզ, որ ասում էի, թե ավարտական ակտերը մարդկանց որ չեն տալիս, մոտավորապես 700 անավարտական ավարտական ակտեր կա, որ մինչև հիմա չեն տվել, 700։ Հիմա ես խորացել եմ, հանել եմ այդ թվերը, հələ էլի եմ հանելու, էլի եմ խորացնելու, բայց մարդկանց վնաս չեմ տալու, հիշեք։